Իշխանությունը շարունակում է պարտվել։ Ես ինչու եմ ասում շարունակվում է, որովհետև այն ինչ տեղի ունեցավ Գյումրիում եւ առավել եւս Փարաքարում կամ Գյումրիում եւ Փարաքարում տեղի ունեցավ, դա այն նույն տենդենցի շարունակությունն է, որը որ մենք տեսանք, ասենք, նույն Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ։ Ի վերջո հիշենք, որ Երևանում էլ մոտավորապես նույն տոկոսները ստանալով, եթե չեմ սխալվում, 32 թե 33% ստանալով, իշխանության այդ շարասյունը իրենք հետո հետագայում այսպես տարբեր գործարքների մեջ մտնելով, տարբեր մարդկանց այս ցուցակից այն մյուս ցուցակ գողանալով, վախացնելով, էլ իսկապես նստացնելով կամ հակառակը ինչ որ մեկին բարեկամին ազատելով, սենց գործարքներ անելուց հետո միմիայն իրենք կարողացան Երևանում վերցնել իշխանությունը։ Այս առումով ես կարծում եմ այս տենդենցը, որը որ մենք նկատում ենք առնվազն 23 թվականից, թեպետ եթե ավելի խորանանք, ապա նույն նոյեմբերյանում Ալավերդում էր այդպես, հետո ինչ են արել, բայց տենդենցը նա է, որ ընտրությունների արդյունքում այս իշխանությունները այլևս չեն կարողանում վերարտադրվել կամ իրենց ձայները հերիք չեն, որպեսզի միանձնյա կարողանան իրենց իշխանությունը վերարտադրել։